Թոնոյան խորհրդարանի դահլիճում ագրեսիվ ելույթներ են ունենում սյունեցիներին ուղված, այս մասով ինչ կարող եք ասել, եւ ընդունելի համարում եք, որ փորձում են կրկին շարունակել բաժանումների ոչով խոսելը, կրկին փորձել անձանց, հա, քաղաքացիներին կապել? Ընդունելի է այն հետևողական քաղաքականությունը, որը վերջին 3 տարիներին վարել է իշխանությունը, մասնավորապես մեր հասարակությանը տարբեր այսպես մասերի, սևերի, սպիտակների, յուրայինների եւ ոչ ցանկալիների բաժանելու այդ քաղաքականությունը երիցս անընդունելի է։ Խոսքը վերաբերում է նաեւ վերջին օրերին, այո, ես ինքս ականատես եմ դառնում, որ տարբեր տեսակի պիտակավորումներ եւ տարբեր տեսակի գնահատականներ են հնչում հենց Սյունիքում ծավալված այդ գործողությունների մասնակիցների վերաբերյալ։ Առիթ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ինչպես է պատահում, երբ այս կամ այն մարզում օրինակ ծափողություններով են ողջունում իշխանության ներկայացուցիչներին, այդ մարզը լավն է, այդ մարզը այսպես ցանկալի է եւ հյուրային է, իսկ այնտեղ, որտեղ հնչում է իրենց համար ոչ ցանկալի խոսք կամ գնահատական, միանգամից այդ մարզին այսպես բացասական պիտակավորում կամ մեր հայրենակիցների վերաբերյալ ամենատարբեր գնահատականներ են հնչում, այդպես չի լինում։ Մենք ունենք մեկ հայրենիք, մենք ունենք հայրենակիցներ, որոնք այսպես բնականաբար յուրաքանչյուրը ազատ է իր կարծիքների, իր գնահատականների հնչեցման առումով։ Ես որևէ դեպքում բռնության այսպես կոչերը եւ այլն չեմ արդարացրել, անկախ նրանից ում էլ որ դա վերաբերելիս լինի, բայց պետք է հորդորեմ եւ կոչ անեմ նույն մեր իշխանության գործընկերներին, որ նրանք օբյեկտիվության սահմաններում լինեն իրենց գնահատականները հնչեցնելիս եւ այսպես երբեւե ծայրահեղական ցնցումների մեջ չընկնեն։ Անդրադառնամ մեր գործընկերոջ հարցին, հետո կվերադառնամ ձեր հարցի պատասխան, ձեր հարցին պատասխանելուց։ Բնականաբար մշտապես կարելի է ասել այդ արտահայտությունը, թե կան կամ եղել են ուղղորդողներ։ Եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, ուրեմն նույն մանկահասակ երեխաներին հանդիպման բերելու գործընթացում, նույն այդ երեխաներին ծափահարել ստիպելու գործընթացում եւս կան այսպես ուղղորդողներ, որոնց բացահայտմամբ շատ լավ կլիներ, որ իշխանությունը նույն ջանասիրությամբ եւ ոգևորվածությամբ լծվեր նրանց բացահայտելու գործընթացին։ Այսօրվա օրենքի փոփոխությունների հետ կապված ինչ կարող եք ասել? Մամուլը արդեն այստեղ ականներ է փնտրում, կապված նաեւ հետագայում քարոզարշավի ազատ Բնականաբար մենք բոլորս հասկանում ենք, որ այս օրերին ծավալվող գործընթացները, մանավանդ եթե մենք գիտենք, որ առաջիկա օրերին նաև ազգային ժողովի լիագումարնիստի աշխատանքներ են մեկնարկելու, այս ռեժիմով, արտահերթի ռեժիմով, այսպես արագանցված գործընթացներով խորհրդանի դահլիճ բերված օրինագծի քննարկումը, բնականաբար այնպես չէ, որ պատահական է, եւ ինչպես տեսնում եք, Բարգավաճ Հայաստանը նույն այս նախագծի հետ կապված ունի իր վերապահումը եւ բնականաբար դիրքորոշումն է լինելու է համարժեք, եւ բնականաբար մենք կողմ չենք կարող լինել։ Կարծում եմ, որ մեր ազգաբնակչությունը բավարար չափով ունի թե գիտակցություն, թե քաղաքացիական կեցված հասկանալու, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում։ Ինչ հետ է կապված վերապահումը կոնկրետ, ինչի հետ է կապված։ Կոնկրետ նույն գործողությունների սահմանափակման, դրանց պատժամիջոցների սահմանման եւ իրականացման իշխանությունների ցանկությունների հետ, այո։ Այո, որտեղ նպատակահարմար չենք տեսնում։ Իսկ դուք չեք կարծում, որ երբ կա խորհրդարանական ճնշող մեծամասնություն եւ կա քաղաքական որոշում այս կամ այն նախագիծը այսպես խորհրդարան բերելու եւ անցկացնելու մասով, բնականաբար մնացած բոլոր հայտարարությունները սահմանափակվում են հայտարարությունների բացառապես մասով։ Դրա համար էլ մենք այս կերպ մեր դիրքորոշումը արտահայտում ենք։ Ներեցեք, բայց մենք շատ լավ հստակ տեսնում ենք, որ ընդհանուր ընտրական օրենսգրքի փոփոխությունները առանց այսպես քաղաքական կոնսենսուսի, միևնույն է, եթե իշխանությունն ունի քաղաքական որոշում այս կամ այն այսպես նախաձեռնության մասով, նրանք այդ նախաձեռնությունը բարեհաջող կերպով նախ սկսենք նրանից, որ պայմանավորվածություն ձևակերպման հետ կապված ես ունեմ շատ խիստ բնականաբար ընտրությունների օրը այս պահի դրությամբ ֆիքսված է եւ հանրապետության նախագահի կողմից հայտարարման դեպքում հունիսի 20-ին տեղի են ունենալու ընտրություններ, չեմ կարծում, որ այս կամ այն օրենսդրական նախաձեռնությունը դրա վրա պետք է այսպես որոշակի ազդեցություն ունենա, բոլոր քաղաքական ուժերը, ես կարող եմ Բարգավաճ Հայաստանի մասով ասել, այս օրերին կոնկրետ Բարգավաճ Հայաստանում արդեն ավարտին են մոտենում պարոն Զարուկյանի գլխավորությամբ նախընտրական ծրագրի
մշակման աշխատանքները, այսպես տարբեր պլատֆորմերի մշակման աշխատանքները եւ մենք գնում ենք հունիսի 20-ի ընտրություններին պլատֆորմի մասին։ Հիմա կմանրամասնեմ, բնականաբար հաղթելու եւ հաղթանակի դեպքում Գագիկ Ծառուկյանին որպես վարչապետի տեխնացու առաջադրելու հաստատակամությամբ։ Խոսքը վերաբերվում է տարբեր պլատֆորմերի մասին, տնտեսական, սոցիալական, միջազգային, արտաքին քաղաքականություն, գյուղատնտեսական։ Պարոն Ծառուկյանը անձամբ ղեկավարում է նախապատրաստական աշխատանքները եւ այո, առանձին ոլորտների հետ կապված թեզերը, նախընտրական հիմնադրույթները առաջարկում է հենց պարոն Ծառուկյանը։ Տիկին Տոնյան ամսի 3-ին այստեղ լինելու է վարչապետի ընտրության այդ քննարկումը։ Ինչ դիրքորոշում է հայտնելու, այսինքն այդ օրը Բարգավաճ Հայաստանը մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ մենք վարչապետի տեխնացու չենք առաջադրելու, որևէ անակնկալ չի լինելու։ Ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ, որ մենք գնում ենք հունիսի 20-ին ընտրություններին մասնակցելու եւ հաղթելու հաստատակամությամբ, այնպես որ իսկ ամսի 3-ի մասով կարծում եմ, որ որևէ անակնկալներ չեն լինելու։ Մենք չենք քննարկել, ոչ, չեմ կարծում, որ մենք չենք գա խորհրդարան, բնականաբար մենք մեր խորհրդարանական գործառույթները իրականացնելու ենք, բայց այդպես առանձին քննարկում չենք ունեցել։ Մենք չենք քննարկել, որովհետև դեռևս բավականին ժամանակահատված է։ Եթե անակնկալներ անի, ինչպես այո, մասնակցելու են։ Ցուցակը կազմում է Գագիկ Ծառուկյանը, թե միայն նախընտրական ծրագիրն է հիմա։ Մենք ցուցակի կազմման աշխատանքներին չենք անդրադառնում, որովհետև կարծում եմ, որ ցանկացած կուսակցության, այսպես նախընտրական պայքարին մասնակցության հաջողության գրավականը դա նախընտրական ծրագիրն է, նախընտրական պլատֆորմն է, որի աշխատանքները արդեն իսկ ավարտին են մոտենում, բնականաբար թե ովքեր ընդգրկված կլինեն Բարգավաճ Հայաստանի նախընտրական ցուցակում, դա Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ քաղաքական խորհուրդը կորոշի եւ կներկայացնի մեր հանրությանը։ Ես չեմ կարող ասել, որովհետև աշխատանքները ընթացքի մեջ են, երբ որ կլինի ամբողջ չքանդակը։ Տիկին Տոնյան, թույլ տվեք մի հարց տալեմ։ Կոալիցիա կազմելը կա ոչ որ իդ բացառություն։ Սիրելի Մերի, ես ասացի, որ մենք գնում ենք Բարգավաճ Հայաստանը խորհրդարանական այս արտահերտ ընտրություններին մասնակցում է հաղթելու վճռականությամբ եւ հաստատակամությամբ, բնականաբար այս պարագայում որևէ դեպքում մենք որևէ կոալիցիայի հնարավոր անհնարին բացառող կամ շատ իրատեսական չենք քննարկում։ Այս գործընկերը ասում էր, որ 50+1% որևէ ուշ չի հավաքել։ Այո, բնականաբար բոլորը, այո, իմ գործընկեր պան Մելքումյանը նշել է, ես կրկնում եմ, ամեն ինչ կախված է լինելու նրանից, թե ով որքան վստահության քվեք ստանա այս ընտրություններին։ Տիկին Տոնյան, ապելապես ներեցեք, թույլ տվեք, եթե մենք այսպես ենք շարունակելու, կարելի է ներեցեք։ Ես կրկնում եմ, որ մենք ինքներս ենք գնում, հաղթելու։ Ես ուղղակի արդեն Տիկին Տոնյան, մենք ներեցեք Անի ջան, ես շատ լավ հասկանում եմ ձեր հարցադրումը Անի ջան, հիմա ես շարունակում եմ, մենք գնում ենք մեծամասնություն կազմելու եւ մեր ընտրողների առավել մեծ թվով վստահության քվե, այսպես ձեռք բերելու ճանապարով, եւ բնականաբար հնարավոր կոալիցիաների հարց չեն քննարկում, եթե հնարավոր մի գուցե եւ բայց այնուամենայնիվ ձևակերպումներին ես հիմա չեմ անդրադառնալու, որտեղ այդ ամենի մասին մենք խոսենք ընտրություններից հետո։ Իշխող ուժի հետ, այսինքն Նիկոլ Փաշինյանի հրաժարական։ Վահեջ ջան, ես կրկնում եմ, որ մենք գնում ենք հաղթելու, թե որքան վստահության քվե Նիկոլ Փաշինյանը կը այսպես գրավի, եթեներով հարցեր չեմ պատասխանում, Սյուզի ջան, հարց եք ուզում տալ։ Ինձ ճնշում են ինչպես։ Տիկին Տոնյան, ես առանձին այսպես մարդկանց չեմ առանձնացնելու այս պահին, երբ որ ցուցակը պատրաստ կլինի, այն կհրապարակվի եւ բնականաբար բոլորին հասանելի կլինի, սիրելի գործընկերներ։ Ներեցեք Սյուզին 10 րոպե, փորձում եմ հարցնել։ Տիկին Տոնյան, ո՞ր հետո անպայման։ Տիկին Տոնյան, դուք ընդդիմության հետ պահանջում էիք Նիկոլ Փաշինյանի հրաժարական, այն 17 ուժերի մեջ էիք, եւ այդպես էլ հասարակությանը հայտնի չդարձավ, թե ո՞ր փուլում դուք այլևս բաժանվեցիք նրանցից, եւ այն մեղադրանքները, որ դուք տապալել եք նաեւ ինչ-որ պլաններ այս մասով ձեր մեկնաբանությունը, այսինքն դուք եք նաեւ
եղել այն պլանների ձախողողը, այսինքն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որով հնարավոր էր իսկապես թույլ չտալ ընտրություններ եւ գնալ իշխանապահության խաղաղ ճանապարհով։ Եվ հաջորդ հարցը, դուք այդքան վստահ եք եւ ձեր հաղթանակի եւ ընտրությունների նշանակման մեջ, եւ սա բացառիկ է, որտեղ քաղաքական ուժերը բոլորը հիմնականում պնդում են, որ չեն հավատում, քան դեռ նախագահը հրամանը չի ստորագրել։ Եվ դուք այս հայտարարությունները որ անում եք, ինչ որ թղթով պայմանավորվածություն, այսպես ասենք, ուղղակի Կոշտենչին խազագիր եք ստորագրել Նիկոլ Փաշինյանի հետ։ Սիրելի մի մարդու պայմանավորության վրա կներեք, որին որպես կանոն սուտ ասան են ասում։ Ես շատ լավ հասկացա ձեր հարցը, սկսեմ ամենավերջին ձևակերպումներից։ Ուրեմն երբևէ, որևէ հանգամանքում խազագրի մասին խոսք լինել անգամ չի կարող։ Ես իհարկե հասկանում եմ ինտրիգային ձևակերպումը, բայց ինտրիգային չէ, դուք նաև այդպիսի մեղադրանքներ ունեիք։ Ես առանձին կուսակցականների մասով հնչող մեկնաբանություններին կամ մեղադրանքներին բնականաբար չեմ անդրադառնալու, որտեղ կարծում եմ, որ նրանցից յուրաքանչյուրը իր ժամանակին անդրադարձել է այդ խոսակցություններին, եւ եթե ինձ հետ կապված որևէ գործընթաց լինի, ես կխնդրեմ, որ ինձ ուղեք հարցը եւ ինձանից էլ ստանաք պատասխանը։ Սա մեկ։ Երկրորդ, եթե դուք խոսում եք այսպես 17-ի ձևաչափի տապալման, մեղադրանքների եւ այլն, խնդրում եմ ինձ բերեք գետ 1 օրինակ, երբ Բարգավաճ Հայաստանի նույն 17-ի ձևաչափից մեղադրել են այսպես գործընթացը տապալելու եւ այլնի մեջ։ Բարգավաճ Հայաստանը միջև վերջին օրը մասնակից եղել է եւ հավաքներին եւ հանդիպումներին եւ ակցիաներին եւ անգամ պայմանավորվածություն, այսինքն հունիսի 20-ին արտահերտ ընտրությունների մասնակցության վերաբերյալ որոշակյության ձեռքբերումից հետո մենք մշտապես հայտարարել ենք, որ բողոքի ակցիաները եւ նախընտրական նախապատրաստական աշխատանքները մեկը մյուսին չբացառող գործընթացներ են եւ դրանք զուգահեռաբար ընթացել են։ Գագիկ Ծառուկյանը չէր մասնակցում։ Ներեցեք, Գագիկ Ծառուկյանը բազմաթիվ անգամներ եղել է, որ մասնակցել է, եղել է, որ օբյեկտիվ պատճառներով, ֆիզիկական անհնարինության պատճառներով չի կարողացել մասնակցել, բայց մեր կուսակցության ներկայացուցիչներն են մասնակցել եւ բնականաբար մեր դիրքորոշումը հնչեցրել, այնպես որ այստեղ մենք ունենք սուբյեկտիվ գնահատականների հետ, որոնք ես չեմ կիսում։ Վերջացրեցի։ Բայց ո՞նք ունեք իրավունք սահմանադրական դատարան դիմելու եւ վիճարկելու այդ Նիկոլ Փաշինյանի համառությունը։ Ոչ, միայնակ չենք կարող ձայների Բարգավաճ Հայաստան կուսակցությունում այդքան պատգամավոր չկա խմբակցությունում այս բայդրությամբ։ Տեսեք, այստեղ կա սահմանադրական թնջուկ եւ սահմանադրական խնդիր, եւ անգամ բազմաթիվ սահմանադրագետներ այս հարցի հետ կապված ունեն ոչ հստակ եւ ոչ որոշակի մոտեցում, այսինքն կան կարծիքների այսպես որոշակի երկակիություն, հա, սահմանադրական է արդյոք ժամանակավոր պաշտոնակատար մնալու հանգամանքը, թե ոչ։ Եթե մենք գնում ենք այս հարցերի այսպես բացահայտման կամ պարզաբանման ճանապարհով, բնականաբար գործընթացները որոշակի առումով, ի նկատի ունեմ նախընտրական, նախապատրաստական եւ հունիսի 20-ի այսպես գործընթացները որոշակիորեն հետ են շփրտվում, որը կրկնում եմ, մեզ համար այս պահին առաջնահերթությունների շարքում է հունիսի 20-ին, որովհետեւ բավականին տևական ժամանակահատված է պետք այս հարցը քննարկելու համար։ Մենք այս պահին նմանատիպ անկեղծ ասած քննարկում չենք ունեցել դիմել չդիմելու առումով։ Ես իմ անձնական դիրքորոշումն եմ ներկայացնում, որ այստեղ անգամ սահմանադրագետները եւ իրավաբանները չունեն հստակ դիրքորոշում։ Ես շատ լավ գիտեմ, մենք քննարկում չենք ունեցել այդ թեմայով, եւ կարծում եմ, եթե այս առումով մենք ունենանք ասելիք, մենք այն ձեզ ձեզ հանցակցության մեջ հոստացել եմ։ Անգամ առաջին նախագահը հայտարարություն տարածեց, եւ ըստ էության նաեւ այն իրավաբանների հետ համագործակցիկ եղավ, որ երբ որ վարչապետ Փաշինյանը հրաժարական է տալիս, նաեւս չի կարող ունենալ վարչապետի պաշտոնակատար, եւ ըստ էության հենց ընդդիմադիր խմբակցություններին ասում է, որ դուք հակասահմանադրական պրոցեսների մեջ եք մտնում, եւ դուք պատասխանատու եք լինելու հակասահմանադրական ընտրությունների անցկացման գործում։ Ես առաջին նախագահին խորհուրդ եմ տալիս նույն բազմաթիվ ոլորտի մասնագետների, սահմանադրագետների կարծիքներին ծանոթանալ, կրկնելով, որ այս հարցի հետ կապված չկա որոշակյություն եւ կան երկակի կարծիքներ, եւ մնացած բոլոր խոսակցությունները
մնացած բոլոր խոսակցությունները Բարգավաճ Հայաստանին կամ Լուսավոր Հայաստանին կամ առանձին քաղաքական ուժերին այսպես ինչ որ գործընթացների մեջ մեղադրելու մեջ ես հստակ միտում եմ տեսնում եւ կարծում եմ որ այդ մարտիկ սպասարկում են միանգամայն այլ օրակարգեր եւ շատ լավ կլիներ որպեսզի ունենային բավարար անկեղծություն ասելու թե իրենք ինչ օրակարգեր են սպասարկում մեղադրում են Նիկոլի օրակարգը եւ ասում են հանցագիծ Սուզի ջան ես հասկանում եմ ձեր մտահոգությունը եւ անհանգստությունը բայց որևէ մեկի օրակարգը Բարգավաճ Հայաստանը չի սպասարկում Բարգավաճ Հայաստանը ունի իր օրակարգը որը 100-երորդ անգամ էլ եթե պետք լինի ես կվերահաստատեմ դա առանձին սեփական ցուցակով Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ հունիսի 20-ին ընտրություններին մասնակցությունը հաղթել է եւ Գագիկ Ծառուկյանին պետության ղեկավարի պաշտոնում առաջադրել է շնորհակալություն հանրային ամենատարբեր շրջանակներից եկող վստահությունով ամեն դեպքում դուք ասացիք որ թթով պայմանավորվածություն չկա քաշի Սյուզի ջան դա ձեր երևակայության արդյունքն է թթով պայմանավորվածությունը եւ ես կարծում եմ որ ես ձեր բոլոր հարցերին այդ վստահության հիմքը որտեղ է որ Նիկոլ Փաշինյանը 101-րդ անգամ այսպես ասած չի քցի կամ Փաշինյանի գործողությունների տրամաբանության վերաբերյալ խնդրում եմ որպեսզի դուք ձեր հարցը ուղեք իշխանության ներկայացուցիչներին Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսանակին կամ անձամբ Նիկոլ Փաշինյանին եթե որևէ մեկը ներեցեք ես կրկնում եմ որ մենք մեր ծրագրով մշակված պլատֆորմով գնում ենք ընտրությունների բնականաբար ակնկալելով մեր ազգաբնակչության վստահության քվեր Ծառուկյանի սա է մեր միակ վստահությունը շնորհակալություն Ծառուկյանի հայտարարությունը հայ հոյանքի մասին չենք քննարկել Անի ջան չենք քննարկել